Օսմանյան կայսրությունը եւ հայերը հետազոտություն ապստամբության դեմ պայքարի մասին այս անվանումն էր գրում Վաշինգտոնի Ջորջթաունի համալսարանի թուրքագիտության բաժնի կողմից կազմակերպած միջոցառումը։ Ամերիկյան բանակի սպա իր խոսքերով պատերազմական պատմաբան Էդվարդ Էրիքսոնը քննարկման մասնակիցներին էր ներկայացնում 2013 թվականին հրապարակած իր գիրքը, որտեղ վերջինս նկարագրում է 20-րդ դարասկզբին Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած ռազմական գործողությունները։ Մոտ 1 ժամ տևողությամբ իր դասախոսության մեծ մասը Էրիքսոնը հատկացրեց Արևմտյան Հայաստանում եւ Օսմանյան կայսրության տարբեր հատվածներում 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարասկզբին հայկական զինված խմբավորումների գործողությունները, որակելով դրանք որպես ահաբեկչական։ Որպես առավել ծայրահեղական խմբավորում առանձնացնելով հայ հեղափոխական դաշնակցությանը, Էդվարդ Էրիքսոնը պատմական իրադարձությունների իր մեկնաբանություններն էր ներկայացնում։ Այսպես օրինակ, Վանի ինքնապաշտպանությունը որակվեց որպես ահաբեկչական խմբերի կողմից գրավում կամ օկուպացիա, հայոց ցեղասպանությունը որպես վերաբնակեցում կամ ժամանակավոր տարհանում, իսկ զորավար Անդրանիկն ու հայազգի ռազմական այլ հրամանատարները ներկայացվում էին որպես ցարական Ռուսաստանի դրուժիննիկներ։ Խոսվեց Թիֆլիսից եւ Արևելյան Հայաստանից Օսմանյան կայսրության տարածք զենք ու զինամթերքներ մուծող իր խոսքերով հայ ծայրահեղականների մասին, ովքեր սակայն ըստ Էրիքսոնի կազմում էին երկրի հայ բնակչության չնչին փոքրամասնությունը, ինչը սակայն ըստ նրա Օսմանյան կայսրության համար անվտանգության լուրջ սպառնալիք էր։ Որպես պատերազմական պատմաբան ներկայացող Էդվարդ Էրիքսոնից փորձեցի պարզել. One would be the 1908 famous fact that the ARF itself put down the weapons. Տեղյակի արդյոք 1908 թվականի երիտ թուրքական հեղափոխությունից հետո հայ հեղափոխական դաշնակցության եւ կայսրության տարածքի այլ հայազգիների կողմից զենքը վայր դնելու փաստին։ The Armenians never give up their weapons. They keep Էրիքսոնը նշեց, որ այո, եղել է 1908-ին հայերի քաղաքական գործընթացներին մասնակցությունը, սակայն ասում է նա, նրանք երբեք զենքը վայր չդրեցին։ Դրա մասին է վկայում 1912-ին Բալկանյան ճակատում, իսկ 1914-ին Էրզրումում տեղի ունեցող բախումներին հայերի մասնակցությունը։ Հանդիպմանը ներկա հայդատի գրասենյակի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը հարց բարձրացրեց առայն, թե որտեղից է ֆինանսավորվում համալսարանում գործող թուրքագիտության բաժինը, հավելացնելով, որ իր տեղեկություններով առկա է Թուրքիայի կառավարության աջակցությունը։ Էրիքսոնը հայտարարեց, թե նման բան չկա, նշելով, թե հարցը քննարկմանը չի առնչվում։ Հայդատի գրասենյակի մեկ այլ ներկայացուցիչ Քեյթ Նահապետյանը հղվելով Ջորջթաունի համալսարանի պարբերականի վրա փաստեց, որ թուրքագիտության բաժինը նախկինում ստացել եւ այժմ էլ ունի ֆինանսավորում Անկարայից։ Էրիքսոնը շարունակեց հերքել կապը կրկին, նշելով, թե հարցը քննարկման թեմային չի առնչվում։ Նահապետյանը հղում կատարեց համալսարանի թուրքագիտության բաժնի նախկին տնօրենի հոդվածին, որտեղ վերջինս գրել էր, թե իրեն աշխատանքից ազատելու պատճառը հայոց ցեղասպանություն բառն օգտագործելն է եղել, ինչից հետո իրեն զանգահարել է Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանը եւ հայտարարել, թե նա այլևս չի ղեկավարելու հաստատությունը։ Էդվարդ Էրիքսոնը նյարդայնացավ եւ սենյակում գտնվող անվտանգության աշխատակիցներին կոչ արեց դուրս բերել Քեյթ Նահապետյանին լսարանից, ինչին սակայն վերջիններս անհաղորդ մնացին։ Նահապետյանն իր հերթին հայտարարեց, որ սա Միացյալ Նահանգներն է, ոչ թե Թուրքիան, որտեղ խոսքի ազատություն է ոտնահարվում եւ որտեղ այլակարծությունը պատժվում է, իսկ ինքը Էրիքսոնը ընդհանրապես ապացուցում է, որ Թուրքիայի մերժողականության քաղաքականության խոսնակներից է։ Ես ասել եմ, որ ես մերժում եմ։ Ոչ, ես այդպիսի բան չասացի, հայտարարեց բանախոսը։ Հարցրեցի, լավ, իսկ ո՞րն է ձեր դիրքորոշումը, արդյոք 1915 թվականը ցեղասպանություն էր, թե ոչ։ Չունեմ հստակ դիրքորոշում, պատասխանեց Էդվարդ Էրիքսոնը։ Լինում են օրեր, երբ առավոտյան արթնանալիս կարծում եմ, որ ցեղասպանություն էր, իսկ հաջորդ առավոտյան հակառակը։ Արսեն Խարեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։